Էն որ երկրի վարչապետը փորձում է ամեն կերպով գովազդել ինքն իրեն, հա, արդեն քարոզչություն ա սկսել ապագա ընտրությունների համար, հեծանիվ ա քշում, դե գոտի անցք ա բացում, գնում ա կարտոֆիլ ա ստուգում, գնում ա սովորացնում ա, որ պետք ա սովորել, չնայած ինքը լինելով թերի ավարտած եւ լսելով իրեն հասկանում ես, որ իրականում ինքը ոչ միայն թերի դիպլոմի առումով է ավարտած, այլ ընդհանրապես կրթությամբ ինքը թերի է ու չի փայլում։ Ասում է, որ պետք է լավ կրթություն ստանաս, որպեսզի լավ աշխատանք ունենաս։ Չէ, լիքը կրթված մարդիկ Հայաստանում, շատ ավելի լավ կրթված մարդիկ չեն զբաղեցնում այն պաշտոնները, որոնք զբաղեցնում են, օրինակ, ձեր նախարարները, որոնք իհարկե այդքան էլ կրթված չեն։ Քանզի դուք չեք կրում այդ արժեքները, դուք չեք կարող թելադրել մարդկանց այն, ինչը իբրև թե մեր երկրում առաջնայինն է գնահատվում։ Սա սուտ է, բացարձակ սուտ։ Մեր երկրում կա հովանավորչություն, կա կոռուպցիա եւ կա լիքը բան, որը որ թույլ չի տալի լիքը կրթված մարդկանց լինեն իրենք իրենց տեղում։ Այսքանը։